Օգտվելով առիթից, ուզում եմ նաև անդրադառնալ այսօր արդեն ուրեմն մամուլում տարածված և Փաստաբանների պալատի կողմից հրավիրված ասուլիսի շրջանակներում ներկայացված հայտարարությանը փաստաբանների նկատմամբ բռնություն գործադրելուն, դատապարտելով այս երևույթը, չափազանց կարևոր եմ համարում, որպեսզի մենք առաջիկայում, ես նաև որպես պետաիրավական հարցերի հանձնաժողովի անդամ, նախաձեռնենք այս երևույթների քննարկումը։ Փաստաբանների պալատի և ընդհանրապես փաստաբանական համայնքի իրավունքների պաշտպանությունը չափազանց կարևոր է, հատկապես հիմա, երբ իրավունքների մասսայական խախտումների շրջանակներում փաստաբանների կողմից իրականացվող աշխատանքը պետք է նաև արժանանա հավուր պատշաճի պաշտպանության նաև օրենսդիր մարմնի կողմից։ Կրկին դատապարտելով այս բռնությունը, պահանջում ենք, որպեսզի լիարժեք քննություն իրականացվի, բացահայտում և մեղավոր անձինք ենթարկվեն լիարժեք պատասխանատվության։